Երիտասարդության հարցերը վերբարձրացնելու նրանց կարողությունները, հնարավորություններն ու ցանկություններն ընդգծելուղությամբ պետական քաղաքականության շրջանակներում ռազմավարության փաստաթղթում տարվել են մի շարք փոփոխություններ։ Կատարվել են աշխատանքներ ու հետազոտությունների, ուսումնասիրությունների և երիտասարդների շրջանում հանդիպումների ու քննարկումների։ Իրականացրած երիտասարդական ֆորումի արդյունքում արդեն առկա է համապատասխան նախագիծը։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը 2018-2022 թվականների երիտասարդական պետական քաղաքականության համար մշակել է նոր ռազմավարություն և միջոցառումների ծրագիր։ Վերջինիս հանրային քննարկումները մեկնարկում են հանրապետության մասշտաբով և առաջինն անցկացվեց Լոռու մարզում։ Մարզի ակտիվ երիտասարդների և շահագրգիռ կառույցների մասնակցությամբ հանրային քննարկումը տեղի ունեցավ Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում, որը վարում էր մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը։ Ես խնդրեմ, որ ներկայացման արդյունքում նաև ակտիվ հարց ու պատասխանի և քննարկումների միջոցով ձեզ հուզող և խնդիրները և ձեր կողմից ներկայացվող առաջարկությունները կարձանագրվեն և հետագայում լրամշակման կամ ավելացման սկզբունքով տեղ կգտնեն այս քաղաքականության ընդհանուր հայեցակարգում։ Երիտասարդական պետական քաղաքականության 2018-2022 թվականների ռազմավարությունը և միջոցառումների ծրագիրը շնորհանդեսի տեսքով ներկայացվեց Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության երիտասարդական քաղաքականության վարչության պետ Թամարա Թորոսյանի կողմից։ Բոլոր այն քայլերը, բոլոր այն մտքերը, բոլոր այն առաջնահերթությունները, որոնք ուղեկցելու են մեզ առաջիկա 5 տարիների ընթացքում, ռազմավարությունը իրենից պետք է նաև ներկայացնի միջոցառումների ծրագիր, հա, և միջոցառումների ծրագիրը անընդհատ ուզենք, թե չուսենք մեր բոլոր մարզերը, մարզային երիտասարդները պետք է մասնակից լինեն, հատկապես այն կոնտեքստում, որ տարածքային համաչափ զարգացման, հա, համատեքստում մենք նախարարության գրեթե բոլոր ծրագրերը, թե տեղական, թե միջազգային ուղղորդում ենք մարզեր, հնարավորինս փորձելով մասնակցային դարձնել երիտասարդների համար այս ոլորտը, որը ինքը կոչվում է երիտասարդական քաղաքականության ոլորտ, բայց այն բազմաշերտ է։ Այն բաց թողումները, որոնք առկա են եղել 13-17 թվականների ծրագրում, այս անգամ հաշվի են առնվել ու լրացվել, նշում է Թորոսյանը։ Մինչ փաստաթղթի կազմում մի շարք ուսումնասիրություններ են նաև կատարվել։ Վերենհանվել աշխատաշուկայի պահանջարկը, երիտասարդության սոցիալ-տնտեսական զբաղվածության հիմնախնդիրները ու կատարվել է իրավիճակի ուսումնասիրություն, պարզաբանում է վերջինս։ Այդտեղ ներառված է և սոցիալական ապահովությունը, և առողջապահականը, և կրթականը, բնականաբար, որը հենց երիտասարդների հետ է առնչվում, դե սպորտն ու երիտասարդությունն էլ ինքնին մեր անվանման մեջ է։ Նաև ունենք միջազգային համագործակցությունը, այստեղ շատ կարևորում ենք միջազգային հարթակներում մեր երիտասարդների ներգրավվածությունը և ներկայացված լինելու հանգամանքը, որովհետև նախարարությունը բազմիցս, հա, խոսել ենք դրա մասին, որ ունենք շատ համաձայնագրեր, ունենք տարբեր երկրների հետ համագործակցություն, ունենք միջազգային հարթակներում հնարավորինս ներկայացված լինելու հնարավորություն պետական մակարդակով։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կամավոր Նարինեն այն երիտասարդներից է, ով ակտիվ մասնակցություն ունեցավ քննարկմանը, բարձրաձայնելով իրեն հուզող հարցերը։ Նարինեի խոսքով այսօր երիտասարդները հատկապես մարզերում շատ խնդիրների առաջ են կանգնում, որոնց լուծումները հնարավոր է նաև գտնել նման ձևաչափի հանդիպումներում։ Նրա համար, որ իմացան, կան այնպիսի ծրագրեր, որոնք ձեզ վերապատրաստում են, և այդ վերապատրաստումը հնարավորություն է տալիս, այսինքն որոշ չափով ինք աշխատանքային փորձ է քեզ ներկայացնում, և հնարավոր է աշխատանքի ընդունվելու ժամանակ դա որոշ չափով աշխատանքի փորձի հետ մեկտեղ մեծ առավելություն ունենա։ Համեմատենք մի քանի տարի առաջվա երիտասարդության տրված հնարավորությանը և հիմա, դրանք շատ մեծ տարբերություն են տալիս և կասեմ, որ դեպի ավելի լավն են գնում, հույս ունենանք, որ տարիների ընթացքում այդ լավը ավելի կաճի։ Մեկ այլ երիտասարդի խոսքով ռազմավարության փաստաթուղթը ուղեցույց է տարբեր հարցերի կողքին երիտասարդների կարծիքը համընդհանուր էր մեկ պատասխանով. Նրանք բոլորը կարևորում են հանրային քննարկումը երիտասարդության շահի համար։ Երիտասարդները բոլոր ժամանակաշրջաններում ունեն տեղ զարգանալու շատ ավելի շատ և վստահ եմ, որ մեր Հայաստանի երիտասարդության համար սա նոր ուղի է, հնարավորություն։ Անետ Կապետյան, Արեն Ավագյան, Մոլոր։